Կառավարությունը հաջախ այնպեսի հակասական քայլեր է անում, որ պարզապես կարելի է ապշել։ Ուզում են ջերմոցային տնտեսությունը խթանել, պետական բյուջեից միջոցներ են հատկացում ջերմոցների եւ հատկապես փոքր ու միջին ջերմոցների կառուցումը ս Subsidiavorելու համար։ Մյուս կողմից ամեն ինչ անում են, որտիսի դրանք չկարողանան աշխատել։ Բացում են սահմանը թուրքական ապրանքների այդ թվում յուղ մթերքների համար, գազն էլ թանկացնում են, որ ջերմոցերում արտադրվող յուղ մթերքն ընդհանրապես կորցնի մրցունակությունը։ Պոկրիևի միջին Ջերմատնային տնտեսությունների ներդերման պետական աջակցության ծրագիրը կառավարությունը հաստատել է դեռևս 2019-ին։ Այն պիտի խթաներ Ջերմատների կառուցումը, ինչը պիտի հնարավորություն տալ բարձրացնել դրանց արտադրանքի մրցունակության մակարդակը, նպաստել տնտեսվարողների եկամուտների ավելացմանը։ Այդ նպատակով էլ տնտեսվարողերին ցուցաբերվել է պետական աջակցություն, ծախսերի մասնակի փոխհատուցման միջոցով։ Ծրագրով նախատեսվում է 3 տարում կառուցել շուրջ 35 հեկտար ընդանուր մակերեսով ջերմատնային տնտեսություններ։ Ջերմոցներ այս ընթացքում կառուցվել են, այլ բան է, թե դրանք որքանով կկարողանան աշխատել եւ արդարացնել այն ներդրումները, որոնք պետական բյուջեի հաշվին կառավարությունը կատարում է Հայաստանում փոքր եւ միջին ջերմատնային տնտեսությունները զարգացնելու համար։ Հայտնի է, որ ջերմատնային տնտեսության գործունեությունը մեծապես կախված է էներգակիրների գնից։ Հատկապես փոքր ջերմոցների դեպքում արտադրանքի ինքնարժեքի ոչ 60-70% ներգակիրներն են։ Երբ էներգակիրներն առավել եւս գազը թանկանում են, դա ուղղակիորեն ազդում է արտադրվող յուղմթերքի ինքնարժեքի վրա։ Արտադրանքի ինքնարժեքը բարձրանում է, ընկնում է մրցունակությունը։ Հայկական յուղմթերքը, հատկապես ջերմոցային յուղմթերքը առանց այտել թանկ է եւ շատ դեպքերում parzapes չի կարողանում մրցակցել այլ երկրների արտադրանքի հետ։ Խնդիրն արկայ է ոչ միայն արտաքին, այլև նույնիսկ ներքին շուկայում։ Ներմուծվող յուղմթերքը բազմաթիվ պատճառներով parzapes դուրս է մրցակցությունից։ Այդ պատճառներից մեկն է գազի բարձր գինն է, ինչը հանգեցնում է արտադրանքի ինքնարժեքի բարձրացման։ Փողարենը մտած են այդ խնդիրն ինչ-որ կերպ լուծելու եւ գազի սակագնից կախված ճնշումը Ջերմոցային տնտեսությունների վրա թուլացնելու մասին մի բանել ուժեղացնում են բարձրացնում են Ջերմոցային տնտեսություներին մատակարարվող գազի գինը նախորդ անգամ դա տեղի ունեցավ 2020-ին սպասվում է որ հերթական թանկացումը կլինի արդեն այս տարվա ապրիլի 1-ից Ինչպես հայտնի է գազամատակարար ընկերությունը ներկայացրել է սակագների վերանայման հայտ, որով առաջարկվում է ջերմոցային տտտեսության համար գործող սակագները բարձրացնել 58-ից 89 դոլարով կամ ավելի քան 26%ով։ Եթե հիմա դրանք վճարում են 1000 խորանարդմետրի համար 224 դոլար, առաջարկվում է դարձնել 282.6 դոլար նախորդ անգամ էլ Ջերմոցային տնտեսությունների համար գազի սակագինը բարձրացավ 212-ից՝ դառնալով 224 դոլար, ինչը ծավալաբար ազդեց Ջերմոցային տնտեսության արտադրանքի ինքնարժեքի վրա։ Հիմա սպասվում է շատ ավելի կտրուկ թանկացում ցաներ հետևանքներով։ Մինչ դեռ ժամանակին, երբ Նիկոլ Փաշինյանը դեռ վարչապետ չէր եւ չկար ջերմոցային տնտեսությունների աջակցության պետական ծրագիրը, ջերմոցային տնտեսությունը զարգացնելու ու խթանելու համար շատ կարևոր քայլեր կատարվել։ Սահմանվել էին Արտոնյալ սակագներ, հաշվի առնելով գազի գնի ազդեցությունը, ջերմոցային արտադրանքի ինքնարժեքի ձևավորման վրա։ Դա ժամանակին տվեց արդյունք, եւ ոչ միայն ջերմոցային տնտեսության, այլև վերամշակող արտunăբերության այն ճյուղերում որտեղ եւս զարգացումները խթանելու համար սահմանվել էին արտոնյալ սակագներ։ Եթե արվի այնպես, ինչպես առաջարկել է գազամատակարար ընկերությունը, ապա այդ արտոնյալ սակագների ցայլևս ոչինչ չի մնա։ Թե դա ինչպես կանադառնա ջերմոցային տտեսությունների, առավել եւս փոքր եւ միջին ջերմոցային տտեսությունների վրա դժվար չէ պատկերացնել։ Պատահական չէ որ, որ զբաղված բազմաթիվ տնտեսվարողները հազանգում են այդ պայմաններում, հետագա տնտեսվարումը շարունակելու անհնարինության վերաբերյալ։ Նրանք անհանգստացած են գազի սակագնի սպասվող բարձրացումից, հատկապես որ գազից բացի փետրվարի մեկից թանկացել է նաև էլեկտրակայանը։ Էներգակիրների թանկացումից բացի փոքր եւ միջին ջերմոցային տնտեսությունների համար մեկ այլ լուրջ խնդիր է турկական ապրանքների ներմուծման արգելանքի վերացումը։ 2022-ի հունվարի 1-ից արդեն ས་համանները բաց են турկական ապրանքների այդ թվում յուղմթերքի համար։ Արկելքի ժամանակ турկական ապրանքներ նաեւ յուղմթերք գալիս էին Հայաստան, բայց դրանց ծավալները զգալիորեն նվազել էին։ Հիմա այլևս ներմուծման արգելք կամ խոչընդոտ չկա։ Այժմ երբ քննարկվում է նաև Թուրքիայի հետ սահմանները բացելու եւ ազատ արեվտուրանելու հնարավորությունը, թուրքական յուղմտերքի անխափան ներմուծումը լուրջ գլխացավանք կդառնա ոչ միայն Ջերմոցային տնտեսության, այլև ընդհանրապես Հայաստանի յուղատնտեսության համար։ Մեր յուղատնտեսության մրցունակությունն առանց այտել ծածրը ֆայլերը, որոնք իբր արվում են նոր տեխնոլոգիաների ներդրման եւ արտադրողականությունը բարձրացնելու ուղությամբ, չեն տալիս այն արդյունքը, որն ակնկալվում է։ Վերջին տարիներին իրականացած եւ ոչ մի ծրագիր չի փայլել իր բարձր արդյունավետությամբ։ Գյուղատնտեսությունն ինչպես եղել, այնպես էլ շարունակում է մնալ մեր տնտեսության ամենածածեր արտադրողականություն ունեցող ոլորտը։ Չնայած միューズ ոլորտներում էլ իրավիճակը հուսադրող չէ։